Բելգիայում ՆԱՏՕ-ի գագաթնային ժողովի ընթացքում ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը եւ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը ընդգծել են կազմակերպության կարևոր դերը։ Նախագահ Բայդենը նշել է, որ դաշինքը խիստ կարևոր է ինչպես ԱՄՆ-ի շահերի համար, այնպես էլ ինքնին։ Եթե այն գոյություն չունենար, ապա պետք է ստեղծվեր, ասել է ԱՄՆ-ի նախագահ։ Նա ընդգծում է, որ դա Ամերիկայի հնարավորություն է տալիս ամբողջ աշխարհով վարել գործեր, այնպես ինչն անհնար կլիներ ՆԱՏՕ-ի բացակայության պարագայում։ Նախագահ Բայդենը հայտարարել է, որ դաշինքի առջև ծառացած նոր մարտահրավերների մասին իրազեկությունն աճել է վերջին տարիներին, մասնավորապես նրա խոսքով, Ռուսաստանը եւ Չինաստանը չեն գործում այնպես, ինչպես հույս ունեին ՆԱՏՕ-ում։ Նա շեշտել է Միացյալ Նահանգների Հավատարմությունը Հյուսիսատլանտյան դաշինքի 5-րդ հոդվածին, որը վերաբերում է դաշինքի անդամ երկրների փոխադարձ պաշտպանությանը։ Ըստ ԱՄՆ-ի նախագահի, ԱՄՆ-ի 5-րդ հոդվածը համարում է սուրբ պարտավորություն։ Ես անընդհատ հիշեցնում եմ ամերիկացիներին, որ երբ 2-րդ աշխարհամարտի սկզբից ի վեր առաջին անգամ ամերիկան հարձակման ենթարկվեց իր հողի վրա, ՆԱՏՕ-ն ավելացրեց իր ջանքերը եւ գործեց 5-րդ հոդվածին համապատասխան, նշում է ԱՄՆ-ի նախագահ, ավելացնելով, որ նա պարզապես ուզում է, որ ամբողջ Եվրոպան իմանա, որ Միացյալ Նահանգներն այստեղ են։ Բայդենը նույնպես շեշտեց պաշտպանական ծախսերի ավելացման անհրաժեշտությունը եւ նշեց, որ ավելի քան 10 երկրներ արդեն հասել են համաձայնեցված թիրախին, իսկ մնացածներն աշխատում են այս ուղղությամբ։ Ստոլտենբերգն իր հերթին նշել է, որ գագաթնաժողովն ընդնանում է դաշինքի համար շրջադարձային պահին, այսօրվա հանդիպումը նոր էջ կբացի մեր միջատլանտյան հարաբերություններում, նշում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, ավելացնելով, որ մասնակիցները նախատեսում են քննարկել հարցերի լայն շրջանակ, այդ թվում Ռուսաստանի եւ Չինաստանի հետ կապված խնդիրներ։ Գլխավոր քարտուղարի խոսքով դաշինքի անդամ երկրների ղեկավարները անհամբեր սպասում են Բայդենի հետ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հանդիպումից առաջ զրուցելու հնարավորությանը։ Խոսելով Չինաստանի մասին, Ստոլտենբերգն ասաց, որ մենք բոլորս գիտակցում ենք, որ Չինաստանը նշանակալի ներդրումներ է կատարում ռազմական կարողությունների մեջ, նրա շարունակական ագրեսիվ վարքագիծն աճող ազդեցությունը մտահոգիչ են ՆԱՏՕ-ի անվտանգության համար։ Նա շեշտում է, որ ՆԱՏՕ-ն պետք է դրան միասին արձագանքի որպես դաշինք։ Ստոլտենբերգը հավելեց, որ գագաթնաժողովը կքննարկի նաև ՆԱՏՕ-ի հավաքնոտ օրակարգը մինչև 2030 թվականը եւ նշեց պաշտպանության ոլորտում ներդրումների ավելացման անհրաժեշտությունը։ Նա շեշտում է, ՆԱՏՕ-ի ուժեղ դաշինքը լավ է Եվրոպայի, բայց նաև Ամերիկայի համար, ոչ մի այլ խոշորտելություն չունի այնքան բարեկամներ եւ դաշնակիցներ, որքան ԱՄՆ ՆԱՏՕ-ում, այնպես որ նա վստահ է, որ ՆԱՏՕ-ի դաշնակիցները կարող են հույս դնել Ամերիկայի վրա, իսկ Ամերիկան կարող է հույս դնել Եվրոպայի վրա։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։